Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի գործընկերներ, մի քիչ մենք բացարձակացնում ենք տեղական ինքնակառավարման մարմինների դերը, այո, ՏԻՄ-ը անկախ է պետական իշխանություններից եւ պետական իշխանությունը եւ տեղական ինքնակառավարման մարմինների իշխանությունը դիտարկվում որպես հանրային իշխանության բաղկացուցիչ մաս, բայց դա չի նշանակում, որ ՏԻՄ-երը ընդհանրապես պետք է ունենան այնպիսի աստիճանի ավտոնոմիա, որ մենք ըստ էության չկարողանանք խոսանք մեկ միասնական ունիտար պետության մասին։ Սա ինչ վերաբերում է ՏԻՄ-երի հետ կապված հարաբերություններին, ինչ վերաբերում է նախագծին, տիկին Նաման ամենայն հարգանքով պետք է նշեմ, որ առնվազն պետաիրավական հարցերի հանձնաժողովում մենք ունեցել ենք դիտարկումներ նախագծի վերաբերյալ եւ այդ դիտարկումները ներկայացրել ենք աշխատանքային քննարկման ընթացքում պարոն Ղալումյանի մոտ եւ քանի որ այդ քննարկումը տեղի ունեցել արդեն հանձնաժողովի նիստից հետո, երբ տեքստում այլևս որևէ բան փոխել հնարավոր չէր, մենք համապատասխան դիրքորոշում կհայտնենք առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում։ Սա որևիցե եղանակով չի առնչվում նրան, որ պետական վերահսկողական ծառայությունը պետք է իրավասություն ունենա նաև այն գումարները ստուգել, որոնք պետական բյուջեից ուղղորդվել են համայնքային բյուջեներ։ Միաժամանակ գնումների գործընթացը որպես այդպիսին պետք է այստեղ արձանագրենք, որ մենք չունենք տեսչական մարմին, որը գնումների օրինականության գործընթացի նկատմամբ կարող է ամբողջական վերահսկողություն իրականացնել։ ՊՎՑ-ն այս տեսանկյունից կարող է իրականացնել այդ տեսչական մարմնի գործառույթը։ Մեր դիտարկումները պայմանավորված են նրա հետ, որ ՊՎՑ-ն ըստ էության ի տարբերություն այլ տեսչական մարմինների կարող է գործել բացառապես վարչապետի հանձնարարությամբ կամ վարչապետի համաձայնությամբ, այսինքն ի տարբերություն այլ տեսչական մարմինների, որոնք պետք է գործեն ելնելով օրենքից, այսինքն կա օրենք, կա խախտում, կա արձանագրում, այստեղ հանձնարարականի էլեմենտը կա, ինչը կարող է որոշակիորեն խրթին դարձնի գործընթացը, բայց առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում իմ կարծիքով մենք կարող ենք լավարկել օրենքը եւ վերացնել այն բոլոր հակասությունները, որոնք այստեղ առկա են։ Շնորհակալություն։